Ես կանգեմ առել Հունան Պողոսյանի թեկնածության վրա, ով այստեղ ներկա է, Սյունիքի նորանշանակ մարզպետը։ Ջորջ ջան, ոչ մի գաղտնիք չկա, ոչ մի գաղտնիք չկա, ով է Հունան Պողոսյանը, ով եմ ես, որտեղ ենք մենք առնչվել վերջին անգամ, ի դեպ սրանից առաջ, որ գիտեք որտեղ ենք հանդիպել ենք։ Այո, փշալարերի ծենկում պարոն Պողոսյան ինձ մեքենա նստացրեց, ուղարկեց շտապօգնության հիվանդանոց։ Եվ այսօր հարցեր են հնչում, ասում են, բա Հունան Պողոսյանը բարձրաստիճան ոստիկան էր բարիկադների են կողմում, այդ նույն բաները, Ջորջ ջան, այդ պլակատը խանգարում է, հետևի մարդիկ չեն տեսնում, չեն տեսնում, ուղղակի իջեցրեք, ահա, բարև Ջորջ ջան, բարև, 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 սկզբունքոր ենք արանք, բոլորս է գիտենք, որ Նարեկ Բաբայանին աջակցության հավաքնա, կարող եք իջեցնել, որտեղ, բարև Ջորջ ջան, բարև, բարև, այդ նույն քննադատությունները հնչում էին այն ժամանակ, երբ որ ես Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ նշանակեցի Վալերի Օսիպյանին, ասում էին, բա ոնց, հիշում էին, թե ինչ է եղել, ոնց է եղել, այո, հայտնի պատմությունները, բայց ես երկու օր առաջ, հոկտեմբերի 2-ին, երբ որ ազգային ժողովի դիմաց տեղի ունեցած իրադարձություններից հետո մենք քայլում էինք, իջնում էինք, երթ էինք անում, քաղաքացիները վանկարկում էին Վալերի Օսիպյանի ազգանուն, ասում էին, Օսիպյան, Օսիպյան, սա է նոր Հայաստանի հեղափոխությունը, նույն Արթուր Վանեցյանը ԱԱՀ-ի տնօրեն, երբ որ նշանակել է, ասում էին, ոնց ԱԱՀ-ը բարձրաստիճան պաշտոնյա է, այո, ԱԱՀ-ը բարձրաստիճան պաշտոնյա է, և երբ որ մենք այսօր քայլում ենք փողոցով, մարդիկ ողջունում են նրան, շնորհակալություն են հայտնում, ինչպես և Օսիպյանին, պարոն Պողոսյան, ես հույս ունեմ, երբ որ հաջորդ անգամ գամ, մարդիկ ձեզ նույն կեր ողջունեն կապանում և ընդհանրապես Սյունիքի բոլոր քաղաքներում, որովհետև դուք պարտավոր եք ծառայել ժողովրդին, լրագրողները այսօր հարց էին տալիս, թե ինչ հանձնարարություն է եղել մարզպետին, ասեմ ինչ հանձնարարություն է եղել, հանձնարարություն համար մեկ, ապահովել լիարժեք օրինականությունը, հանձնարարություն համար երկու, ապահովել նոր ներդրողների համար պայմաններ, ապահովել, որ յուրաքանչյուր պոտենցիալ ներդրողի ներդրման հետաքրքրություն դառնա իրականություն, նոր ներդրումներ լինեն, նոր աշխատատեղեր բացվեն, նոր բիզնեսներ հիմնվեն, և երրորդը, ամենակարևորը, ապահովել Սյունիքի քաղաքացիների ազատությունը պոտենցիալ օլիգարխական վտանգներից, կրիմինալի ճնշումներից և այս կարգի որևէ ճնշումներից։ Հիմա գիտեմ, մարդիկ ասելու են, Հունան Պողոսյանը պիտի ապահովի ժողովրդի ազատությունը, այո, պիտի ապահովի, որովհետև նա նշանակված է ժողովրդի կառավարության կողմից, և նա պիտի ծառայի ժողովրդին, այլ կերպ լինել պարզապես չի կարող։